դեպ, մաքրվենք մարդիկ և նոր օրվա նոր սիրով լցվենք։ Այև ավարտվեց մեր միջոցառումը և այսպես, հարգելի հանդիսատես, շնորհակալական խոսք ունի հայտնելու Չարենցավանի երիտասարդական ուսանողական հասարակական կազմակերպության նախագահ Գառնիկ Բեկլարյանը։ Բարի երեկո, հարգարժան քաղաքապետ, հյուրեր, չարենցավանցիներ, նախ շնորհակալություն ենք հայտնում ձեզ այս գեղեցիկ միջոցառմանը ներկա գտնվելու համար։ Ասեմ, որ միջոցառումը կազմակերպվել է Չարենցավանի երիտասարդական ուսանողական հասարակական կազմակերպության կողմից։ Մասնակիցները ուսանողական խորհրդի անդամներն են և երաժշտական դպրոցի ուսուցիչները։ Նաև ուզում եմ շնորհակալական խոսք հղել այն մարդկանց, ովքեր աջակցել են մեզ, օգնել են։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, պարոն Շահգալդյան, բոլոր մեր միջոցառումները հովանավորելու և աջակցելու համար։ Շնորհակալական խոսք ենք ուզում հայտնել մեր ուսանողական խորհրդի անունից Լուսալիկ հեռուստաընկերությանը, մեր բոլոր միջոցառումները նկարահանելու համար, նաև երաժշտական դպրոցին այս գեղեցիկ դահլիճը տրամադրելու համար։ Նշեմ, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի կողմից և մեր կաթողիկոսի օրհնությամբ Հայաստանի Հանրապետությունում բոլոր մարզերում, քաղաքներում բացվել են քարոզչական կենտրոններ։ Քարոզչական կենտրոն գոյություն ունի նաև Չարենցավանում, որը գործում է 2 տարի և 2 ամիս, կներեք։ Եվ ուսանողական խորհուրդը համագործակցում է քարոզչական կենտրոնի հետ։ Ուզում եմ ես մեծ սիրով բեմ հրավիրել քարոզչական կենտրոնի պատասխանատու Նարե Խաչատրյանին։ Բարի երեկո բոլորին։ Մեծարգո պարոն քաղաքապետ, սիրելի ներկաներ, արդեն 1 տարի ու կես է, ինչ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի քարոզչական կենտրոնը գործում է։ Կենտրոնը գործում է ոչ միայն Մայր Աթոռում, այլև Հանրապետության 10 քաղաքներում, այդ թվում և Չարենցավան քաղաքում։ Քարոզչական կենտրոնի գլխավոր պատասխանատուի մասնավոր հրահանգն է, որ Չարենցավան քաղաքին հատուկ ուշադրություն դարձվի և բոլոր կենտրոններից մեր քարոզչականը լինի առաջինը։ Չարենցավանում քարոզչական կենտրոնը մեծապես կարևորում է համագործակցությունը Չարենցավանի ուսանողական հասարակական կազմակերպության հետ և մշակվել է մեկ տարվա ռազմավարություն, որը վավերացվել է Հայր Թովմա աբեղա Խաչատրյանի կողմից, ինչպես նաև մեր քաղաքապետ պատվարժան պարոն Շահգալդյանի կողմից, սիրով ընդունվել է և հուսով եմ, որ մեր համագործակցությունը շատ լավ է անցնելու։ Ամենքիդ ուժ և կարողություն եմ մաղթում, Աստված բոլորիս պահապան։ Շնորհակալություն ձեզ համագործակցության համար։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք մեր բոլոր ներկաներին և չմոռանանք նաև մեր շատ սիրելի մասնակիցներին, որոնց շնորհիվ այսօր տեղի ունեցավ այս հրաշալի երեկոն։ Եվ այսպես դիմավորեք Գոհարիկ Մաթևոսյան, Զորեն Սիմոնյան, Վահագն Մարգարյան, Հայկ Մարգարյան, Լիլիթ Բալաբեկյան, Մերի Սարաջյան, Արամ Ավետիսյան, Մելինե Ալոյան, Արմինե Թորոսյան, Ազատ Վարդանյան։ Իսկ ողջ երեկոյի ընթացքում ձեզ հետ էին անկրկնելի Անահիտ Բալաբեկյանը։